Արցախյան ազատամարտի հերոս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջինաստիճանի շքանշանի ասպետ Լեոնիդաս Գազյանը անցավ 1992 թվականին 50 տարեկանը չբոլորած։ Ստեփանակերտի մշակույթի եւ երիտասարդության պալատում հանդիսավոր պայմաններում նշվել է Արցախի ազատամարտի հերոսի ծննդյան 70-ամյակը։ Նա ազատագրական բանակ ջոկատի հրամանատարն էր։ Հանդիսավոր նիստին ներկա եղել վարչապետ Արա Հարությունյանը, բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը, բարձրաստիճան զինվորականներ, падգամավորներ, կառավարության անդամներ, Լեոնիդ Ազգազյանի մարտական ընկերներն ու հյուրեր։ Լեոնիդ Ազգազյանը ստեղծել է 300 հոգանոց կանոնավոր բանակ, որն ամենօրյա ֆիզիկական, մտավոր, գաղափարական մարզումներ էր կատարում։ Նա Արցախում ազատագրեց 27 բնակավայր, բավականին լուրջ թիվ արցախյան հերոսամարտի չափանիշներով։ Կանխորոշված էր 50-70-ականների սերունդը պիտի տար տեր կանգներ երկրին, պիտի ետ բերեր պապերի կորցրածը, պիտի շտկեր հայի մեջքը, նրան հպարտ ու հաղթական ապրելու պատիվը վերապահեր։ Սերունդը իր խաչը պիտի կրեր արժանապատվորեն, սերունդը պիտի մկրտվեր ու թրծվեր թեժ քուրայի մեջ, ու այդ քուրայից պիտի դուրս գար հաղթանակած, հայի պատիվն ու արժանապատվությունը փրկած։ Վլադիմիր Բալայանի մարտական ընկերներն այսօր այս դահլիճում նստած են։ Նրանք կվկայեն, որ Լեոնիդ Ազգալդյանին ու Վլադիմիր Բալայանին հնարավոր չէ տարանջատել, որովհետև նրանք մեկ մարմին, մեկ հոգի ու մի գաղափար էին։ Նրանք պարզապես ազատագրական բանակի մարտիկներն էին։ Իրենց փոքր հայրենիքի, փոքր երկրի մեծ զավակները, նրանց միավորողն ազատ ու անկախ Արցախի տեսլականն էր, անկախ Հայաստանի տեսլականը ու երգիրը վերստին հայերենիք տեսնելու երազանք։ Ապրելու ընդամենը կես դար նա անմահացավ, ապագա սերունդների համար դառնալով բարոյականության, քաջության, հոգևոր մաքրության վառ օրինակ։ Ծունդը շնորհավոր հրամանատար, մենք երկրային կյանքում ապրողներս ավետում ենք, որ Արցախը մեկընդ միշտ ազատ է, որ չի զիջվելու ոչ մի թիզ այն հողից, որի գույնից ես դու։ Հանդիսավոր նիստին ներկայացվել է Լեոնիդ Ազգազյանի կյանքն ու գործունեությունը, կրկին արժևորվել նրա անցած փառավոր մարտական ուղին։ Հանդիսավոր նիստի ավարտին ցուցադրվեց հայրենիքի եւ բարոյականի զինվորը հերոստաֆիլմը։ Այնուհետև համերգ բեմականացմամբ հանդես է եկել բանակի ասպետ Համույթը։ Գարնի Մանգասարյան, Երկիրն այսօր։